Եվ այսպես քվեարկության է տրվում սահմանադրական դատարանի մասին սահմանադրական օրենքում լրացում կատարելու մասին և պաշտոնատար անձանց գործունեության ապահովման սպասարկման և սոցիալական երաշխիքների մասին օրենքում լրացում կատարելու մասին, օրենքների նախագծերի փաթեթի քննարկման հատուկ ընթացակարգի մասին ազգային ժողովի որոշման նախագիծը։ Նախապես ասեմ, 17 նամակով քվեարկություն ունենք։ Քվեարկություն. Կողմ 66, դեմ 27, ձեռնպահ 3, գումարած նախորդիվ թվարկածս 18-ից հանած Մխիթար Հայրապետյանի այդ ցանկով, նամակով քվեարկություններով հայտնած կողմ դիրքորոշումները, որոշումն ընդունվել է, հարգելի գործընկերներ,